Պետք չի միայն կենտրոնանալ Դիանա Հարությունյանին, մենք այս վերջերս լուսաբանել ենք նաև, որ քրեական գործը հարուցվել նաև մյուս fake edge-երի նկատմամբ եւ նախաքնությունը շարունակվում է։ Իսկ այն fake edge-երը, որոնք ելն են սպառնալիքներ ազգային անվտանգությանը, դրանք մեր կողմից կհայտնաբերվեն եւ կենթարկվեն պատասխանատվության։ Ազգային անվտանգությանը միայն մենք դիտնե չենք տեսնում։ Կարելի է ենթադրել, որ վերջերս քրեական գործ հարուցված է։ 3 քրեական գործ է հարուցվել, այո։ 3 քրեական գործ է հարուցվել տարբեր օկտատերերի նկատմամբ, որոնք մեր Հայաստանի անվտանգությանը եւ Արցախի Հանրապետության անվտանգությանը սպառնալիքներ են հնչեցրել։ Այսինքն դեռ 3-ն են, որպես այդպես։ Ոչ, շատ են, այս վերջում 3 եւս հարուցվել։ Պարոն Մարտիրոսյան 2019-ի նոյեմբերի 14-ին նիստում վարչապետը հանձնարարել էր, որպեսզի ԱԱԾ-ն որոշ ժանակների եւ սատանայի միջև կապի այսպեսի ձևերը ճշտի, ինչ ունեք այս ուղղությամբ պարոն։ Մենք ասեմ, որ ցանկացած դրսևորումները, որոնք տեղի են ունենում, մենք դիտում ենք դա մեր շահերից ելնելով, ազգային անվտանգության շահից, եթե ցանկացած դա կլինի սատանիստական շարժում կամ միգուցե քրոնական այլ շարժումներ, որոնք կվտանգեն մեր ազգային անվտանգությանը, մենք դրա դեմ մեր գործառույթներով պայքար ենք մղել եւ օրենքի խստությամբ պատժելու ենք։ Մնացած նոր պաշտոնյաների ձերբակալությունների սպասենք։ Եղել են ձերբակալություններ, կլինեն, իհարկե, եւ դա ընթացիկ գործընթացա, որը միշտ է լինում ազգային անվտանգության։ Ուղղակի մենք խոսքը աղմկոտ, խոշոր պաշտոնյաների մասին է։ Ինչ դուք դատի ունեք աղմկոտ։ Այն աղմուկը, որ գոնե սկզբում էր հեղափոխությունից հետո, այն ձերբակալությունները, որ կային խոշոր պաշտոնյաների գործարանների շրջանում։ Ես ձեզ տեղեկացնեմ, որ գրեթե բոլորի նկատմամբ հարուցված են քրեական գործեր, որոնք քնվում են թե մեր քնչական դեպարտամենտում, թե հատուկ քնչական ծառայությունում, եթե քնչական կոմիտեում, գրեթե։ Իհարկե այդ շրջանակը քննությամբ ընդլայնվում է եւ կլինեն աղմկա, ոնց նշեցի, աղմկոտ, դա կարող է ձեր համար աղմկոտ լինի, մեր համար ոչ այդքան էլ, կլինեն իհարկե։ Նկատի ունեմ ոչ միջին օղակների, խոշոր պաշտոն։ Կլինեն խոշոր նախարար, հա։ Նախարարներ, օրինակ վերջինը թե կուզում Վերմիշյանի դեպքներ, նման մասշտաբի։ Վերմիշյանի, Լորեցյանի, այ կլինեն։